Համազգային հայկրթական եւ մշակութային միությունը եւ երկիր մեդիան ներկայացնում են։ 100 տարի առաջ հայոց անկախ պետականության վերակերտումն ու կայացումը բյուր նահատակների թափած արյան ու անդուլ համառ աշխատանքի գաղափարի հանդեպ անմնացորդ նվիրումի արդյունք էր։ Դա ժամանակի եւ նախախնամության պարգև չէր, դա շնորներ այն սերնդի, որի ուսերին պատմությունը դրել էր մեծ առաքելություն կատարելու պատիվը։ Ովքեր էին առասպել դարձած այն լուսավոր այրերը, որ իրենց հոգում բարձր էին պահել հայկյան պատգամն ու համարձակություն էին ունեցել դեմ հանդիման կանգնել ժամանակի ահեղ փորձանքներին, խիզախ կամքով առաջնորդել հայության կիսաբեկ նավը։ Նրանցից մեկը Հովհաննես Քաջազնունին էր, Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը։ Երբ աչքերս բացեցի, տեսա, որ հայ եմ, անբուժելի հայ։ Հովհաննես Քաջազնունին ծնվել է 1868 թվականի փետրվարի 1-ին Ջավախքի Ախալքալաք քաղաքում։ Արմատներով բարձր հայկ նահանգի Կարին Էրզրում, կամ ինչպես ինքն էր սիրում ասել, Արզրում քաղաքից էր։ Տոմական ազգանունը Իգիթ Խանյան էր, որն ինքը թարգմանել էր հայացրել դարձնելով Քաջազնունին։ Հայրը Տեր Մաթևոսը հոգևորական էր, Ախալքալաքում մեծ հարգանք ու սեր վայելող մի անձնավորություն, ազգասեր ու ավանդապահ հայ։ Հետագայում իր ինքնակենսագրականում Հովհաննես Քաջազնունին կգրի. Էրզրումի զեկվորների զուտ հայկական միջավայրը, տնական պայմանները և ընտանեկան ավանդույթները զարգացրեցին ազգային հայրենասիրական զգացմունքները և մտայնությունը։ Նախնական կրթություն ստանալով ծննդավայրում պատանի Հովհաննեսը ուսումը շարունակում է Թիֆլիսի մասնավոր դպրոցներից մեկում, ապա ռեալական ուսումնարանում։ Դերևս ուսումնառության այս տարիներից նա տոգորվում է հեղափոխական գաղափարներով։ Հետաքրքրական է, որ նրա դասընկերներից էր Ռոստոմը, ով հետագայում դառնալու էր դաշնակցություն կուսակցության հիմնադիրներից մեկը։ 1887 թվականին Հովհաննես Քաջազնունին ընդունվում և ուսումը շարունակում է Սանկտ Պետերբուրգի քաղաքացիական ճարտարագետների ինստիտուտում, սակայն մինչ պետերբուրգյան կյանքին ու ճարտարագիտության ոլորտում ունեցած հաջողություններին անդրադառնալը, խոսենք նրա սիրո պատմության մասին, որը հարուստ է հուզիչ գեղեցիկ դրվագներով։ Այդ ծերը սկիզբ էր առել Թիֆլիսում Սաթենիկ Միրիմանյան անունով աղջկան հանդիպելուց հետո և չդադարեց նրա ողջ կյանքում։ Սիրը արվել էր Սաթենիկ անունով մի գեղեցկուհու, մեծահարուստ աղջկա, և նրա ծնողները դեմ էին Սաթենիկի ամուսնությանը, որովհետև Հովհաննես Քաջազնունին հեղափոխական էր, իսկ Սաթենիկի հայրը հեղափոխականներին չէր սիրում նրանց համարելով ավանդուրիստներ։ Սակայն Հովհաննես Քաջազնունու հանդեպ ունեցած սերենք համեց եղել Սաթենիկին, որ նա կարողացել է համոզել հորը, նաև վերջնագրերի լեզվով բացատրել հորը, որ իր ընտրությունը Հովհաննես Քաջազնունին, և ընտրություն կատարելուց հետո էլ Սաթենիկը կիսել է Հովհաննես Քաջազնունուն բաժին ընկած բոլոր դժվարություններն ու անհարմարությունները իր ամբողջ կյանքի ընթացքում։ Երիտասարդ Հովհաննես Քաջազնունու հոգին բռնկվել էր հայրենիքի ու կնոջ սիրով, երկուսի համար էլ պայքարեց, երկուսին էլ նվիրվեց անմնացորդ սիրով, երկուսին էլ մոտեցրեց իրար, կապեց նույն ճակատագրով։ Սաթենիկին վերադարձրեց իր ազգային ինքնությունն ու սովորեցրեց խոսել մայրենի լեզվով, ապրել ու մտածել հայեցի։ Ահա թե ինչ է գրում Պետերբուրգից իր սիրեցյալին 20-ամյա երիտասարդ Քաջազնունին։ Մեզ հայերիս ավելի քան որևէ ազգության հարկավոր է մտածել մեր ինքնուրույնությունը պաշտպանելու մասին, որովհետև այդ ինքնուրույնությունը մեծ վտանգ է սպառնում։ Ինձ, իմ ազգային վեհանձնությունս, որը բարձր է ամեն բանից, թույլ չի տալիս խոստովանել, որ իմ ամենամտերիմ խոսակցությունս ու նամակագրությունս պիտի ունենամ օտար, ուրիշից գողացած լեզվով։ Ինձ համար քո հայերեն սխալդ դյուրապատիկ ավելի սիրելի է, քան ռուսերեն ուղիղդ։ Մերը հայերենն է ու միմիայն հայերենը։ Հովհաննես Քաջազնունին Սաթենիկ Միրիմանյանի հետ ամուսնացավ 1889 թվականին, իսկ Պետերբուրգում ուսումը շարունակեց մինչև 1893 թվականը։ Այստեղ նա աչքին կավ ոչ միայն իր տաղանդով ուսումնատենչությամբ, այլ նաև ակտիվ ուսանողական կյանքով։ Մասնակցում էր հայ ուսանողների ժողովներին, կատարում ընդհատակյա աշխատանք։ Սա բուրըն ստեղծագործական ու նոր բացահայտումների մի շրջան էր նրա կյանքում։ Այդ տարիներին Քաջազնունին խորապես տարվում է նաև փիլիսոփայությամբ, արվեստով ու գրականությամբ, կատարում իր գրական առաջին փորձերն ու տպագրվում մամուլում։
Նրա ուսումնասիրության կենտրոնում էր մասնավորապես անգլիացի մեծ բանաստեղ Շեքսպիրի գրական ժառանգությունը, որի վերաբերյալ հետագայում տպագրում է մի հետաքրքիր հոդվածաշար Շեքսպիրի հետ մենմենակ։ Նամակներից մեկում գրել է. Ես կանգնած եմ երկու ճանապարհների ընտրության առաջ եւ չգիտեմ որ կողմ գնալ՝ Շեքսպիրի թե Էրզրումի։ Իհարկե, այստեղ Շեքսպիրը արվեստը խորհրդանշող կերպարն է, իսկ Էրզրումը, այսինքն իր ծագումը, դեպի ազգայինը, հայ ժողովուրդը տանող ճանապարհը։ Սիրելով եւ մեկը եւ մյուսը, Քաջազդունին ընտրեց դեպի ազգայինը եւ իր հետագա ողջ կյանքում մեծ մասամբ նվիրվեց հայության հոգս ու ցավերի լուծմանը, ազգային իղձերի իրականացմանը, քանզի կարծում էր, որ առանց ազգության մարդկություն չկա։ 1893 թվականին Հովհաննես Քաջազդունին գերազանց փայլուն արդյունքներով ավարտում է Սանկտ Պետերբուրգի ճարտարապետական ինժեներական ինստիտուտը եւ ստանում է ճարտարապետի կրթություն։ Միաժամանակ պետք է նշել, որ ուսանողական ողջ շրջանում նա որպես դիպլոմային աշխատանք մեկնում է անի, որտեղ ուսումնասիրելով հայկական ճարտարապետության նմուշները մասնակցում է իր դիպլոմային աշխատանքով մրցույթին եւ ճարտարապետական հենց իրենց ինստիտուտի պատին ոսկե տառերով փորագրված է Հովհաննես Քաջազդունու անունը։ Չնայած իր քաղաքական խիստ զբաղվածությանը, Քաջազդունին դարձավ 20-րդ դարասկզբի Կովկասի ամենահետնի ճարտարապետներից մեկը։ Նա 1893-95 թվականներին որպես ճարտարապետ աշխատում է Բաքվում, ապա տարբեր պաշտոններ զբաղեցնում Բաթումում ու Թիֆլիսում։ Սակայն մասնագիտականից զատ ամենուր նրա գործնեության առանցքում շարունակում էին մնալ ազգային հարցերը եւ աշխատանքին զուգահեռ զբաղված էր տարաբնույթ գործերի կազմակերպմամբ ուսումնասիրություններ կատարելով։ Դերևս 1893 թվականին Բաքվում եղած ժամանակ նա ընդունվում է դաշնակցության շարքերն ու աստիճանաբար ընդգրկվում ակտիվ կուսակցական աշխատանքի մեջ։ 1899 թվականին Քաջազդունին Թիֆլիսից կրկին վերադառնում է Բաքու, դառնում նավթարդյունաբերական գործարանի վարչության անդամ, աշխատում որպես տեխնիկ ինժեներ։ 1899-ից 1906 թվականներին Քաջազդունին եղել է Բաքվի գլխավոր ճարտարապետը, նախագծել հյուրանոցներ, հիվանդանոցներ, բնակելի շենքեր։ Նրա ճարտարապետական գլուխ գործոցը, սակայն, Բաքվի կենտրոնում կառուցված Սուրբ Թադևոս Բարդուղիմեոս հայկական եկեղեցին էր։ Եկեղեցին կառուցելու համար Մեծահարուստ Բուդաղյանը միջոցներ էր կտակել։ Եղել էին նախագծերի մրցույթներ, սակայն Բուդաղյանի ժառանգները չհավանելով ժյուրի ընտրած տարբերակների հետ, գործը պատվիրում են Հովհաննես Քաջազդունուն, առավելությունը տալով նրա նախագծին։ Մի քանի տարի անց Բաքվի կենտրոնում վեր է խոյանում մի հրաշալի կոթող, որը ժամանակակիցների բնորոշմամբ քաղաքի ամենագեղեցիկ շինությունն էր։ Սպիտակ քարի եւ ոսկու նուրբ շերտով հարդարման զուգակցմամբ եկեղեցին հիացնում էր ներքին ու արտաքին շեկեղությամբ, վարպետորեն նկարված ճարտարապետական դրվագներով։ Հավանաբար մի այսպիսի ինքնատիպ եկեղեցի կառուցելու երազը վաղուց, դեռևս ուսանողական տարիներից, երբ Քաջազդունին ուսումնասիրում էր Անիի եկեղեցիները, կար նրա հոգում։ Գիտակցելով հայկական ճարտարապետության կարողությունները, Քաջազդունին իր առջև խնդիր էր դրել ստեղծել նոր հայկական ոճ, պահպանելով արտահայտման ազգային էությունը։ Նրա երազը կարծես թե կատարվել էր, որին ավաղ բախտվիճակված չէր երկար գոյատևել։ Տասնամյակներ անց, ավելի ստույգ 1930-ական թվականներին այն քանդվեց օրվա իշխանությունների կողմից։ Այդ վայրում կառուցվեց Բաքվի կոնսերվատորիայի շենքը։ Այս եկեղեցու շինարարությունը ավարտելուց հետո Քաջազդունին երկար տարիներ չի կառուցել, քաղաքական իրադարձությունները ամբողջովին կլանում են նրան։ Դրանով պայմանավորված նա չկարողացավ անգամ ամբողջ ընթացքում հետևել եկեղեցու շինարարությանը, թեև սկզբում շինհրապարակում տնակ էր կառուցել եւ ամեն օր այնտեղ էր։ Բանն այն է, որ Քաջազդունին ստիպված էր որոշ ժամանակ հեռանալ Բաքվից։ Այդ ժամանակ շինարարությանը հետևում եւ ավարտին է հասցնում ճարտարապետ Բաևը։ Որն էր պատճառը, ինչ քաղաքական դեպքեր էին ծավալվում Կովկասում, որպես հասարակական, քաղաքական գործիչ եւ ազգային հեղափոխական, ինչով էր զբաղված Հովհաննես Քաջազդունին։ 1905 թվականին ցարական իշխանությունների դրդմամբ Կովկասում սկիզբ առան հայ-թաթարական ընդհարումները։
Գրեվները սկսվեցին Բաքվում։ Առաջին օրերին անակնկալի եկած հայությունը Նիկոլ Դումանի ղեկավարությամբ անցավ ինքնապաշտպանության։ Հաջազունին Բաքվում էր եւ այդ գործում ունեցավ վճռորոշ դերակատարություն։ Ահա թե իր հուշերում ինչ է գրում Մարտիրոս Շաթիրյանը։ Երբ տեղափոխվեցանք Բաքու եւ 1905 թվականի այդ հաթարական ընթարումները սկսվեցին, պետ եղան համարձակ մարդիկ, որ զորեղապես արտահայտեին հայության շահերը։ Այդ ժամանակ Կոնստանտին Խատիսյանի կողքին հանդես եկավ Հովհաննես Քաջազնունի։ Խատիսյանը լեգալ գործունեության մարդ էր եւ աշխատում էր ազդել իշխանության վրա։ Քաջազնունին Զենքի կողմնակից էր եւ կարծում էր, որ դրանով կարելի է ազդել թուրք խուժանի վրա։ Եվ որովհետև մեր զինական ուժերի ղեկավարը Բաքվում Դումանն էր, ուստի Քաջազնունին մոտեցավ եւ մտերմացավ նրա հետ։ Քանի որ այդ ժամանակները հաճախ առիթ էր լինում գրավոր հարաբերության մեջ մտնել թե կառավարության եւ թե հակառակորդի հետ, ինչպես եւ հանդես գալու պարբերական մամուլում, Քաջազնունին իբրև ընտիր գրչիտ էր, փայլուն կերպով տարավ մեր ինքնապաշտպանության գործի այդ կողմը։ Որպես հարգված մտավորական գործիչ Քաջազնունին ներգրավում է հաշտարարների խմբի մեջ։ Հիշում ենք, որ այդ հայ-թաթարական բախումներից հետո թե հայկական, թե թաթարական կողմից հարգված մտավորականներ, ինչպես Կեն Սաբիրը, Հովհաննես Թումանյանը, միջնորդում են, որպեսզի այդ ընթարումները դադարեցվեն, այս միջնորդողների խմբում ընդգրկված եղել նաև Հովհաննես Քաջազնունին։ 1906 թվականին Հովհաննես Քաջազնունին մեկնում է Նիցա, հանդիպում հայ մեծ բարերար Ալեքսանդր Մանտաշյանի հետ եւ փորձում նրան համոզել աջակցելու դաշնակցության գործնեությանը։ Հետագայում էլ կարևոր հանձնարարություններով մեկնում է Բաքու, ապա Կոստանդնուպոլիս։ 1909 թվականին դաշնակցության գործի շրջանակներում հայ ազգային ու հասարակական մտավորական բազմաթիվ գործիչների հետ միասին ձերբակալվում է նաև Հովհաննես Քաջազնունին։ Որոշ ժամանակ բանտում մնալուց հետո բավականին մեծ գրավի դիմաց 10,000 ռուբլի նա ազատ է արձակվում։ Հետապնդումներից խուսափելու համար հեռանում է Եվրոպա, ապրում Ֆրանսիայում, Բելգիայում։ Այս ճամփորդության ընթացքում էլ գրում է 110-որ Եվրոպայում հոտվածաշարը, որն հետագայում տպագրվում է Բաքու թերթում, ապա լույս տեսնում գրքույկի տեսքով։ Այդ ակնարկներում երևում էր արդեն համաշխարհային եւ եվրոպական արվեստի լավատեղյակ արվեստաբան Հովհաննես Քաջազնունին։ Սակայն նա հայրենիքից հեռու երկար մնալ չէր կարող եւ շուտով վերադառնում է Վան, թեև այստեղ էր քաղաքական գործնեությամբ, բայց օգտվելով առիթից Քաջազունին սկսում է զբաղվել հայկական եւ քրդական բանահյուսության նմուշներ, ինչպես նաեւ Սասունցի Դավիթ էպոսի տարբերակներ հավաքելով։ Հետագայում դրանք նաեւ թարգմանում է։ Այդ աշխատանքների բնագրերը բարեբախտաբար պահպանվել են եւ պահվում են Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանում։ Վանում Քաջազունին ձեռնարկում է նաեւ ժողովրդական տան կառուցումը, որը պատերազմի պատճառով անավարտ է մնում։ 1914 թվականին, երբ սկսեց առաջին համաշխարհային պատերազմը, Հովհաննես Քաջազնունին ձեռնամուխ եղավ կամավորական շարժման կազմակերպմանը։ Հայտնի է, որ ստեղծեցին սկզբում 4, հետո դրանց թիվը հասավ 7-ի, 7 կամավորական գնդեր, որոնք ռուսական զորքերի կանոնավոր բանակից միասին պատերազմական գործողություններ են իրականացնում Արևմտյան Հայաստանը ազատագրելիս։ Ի սկզբանե Քաջազունին հակված չէր կամավորական շարժման գաղափարին, բայց տեսնելով հայության համընդհանուր ոգևորությունը, հասկացավ, որ այլ տարբերակ չկա։ Ոգևորվածների թվում էին նաև նրա 3 որդիները՝ Արամը, Աշոտն ու Ռուբենը, ովքեր որպես կամավորականներ մեկնեցին ռազմաճակատ։ Նրանց հայրը բոլոր հնարավորությունները ուներ որդիներին ազատելու կամ գոնե համուզելու, բայց դա Քաջազունու նման ազնիվ ու հայրենասեր պաշտոնյայի դեպքում անթույլատրելի մտայնություն էր։ Որդիների ճակատագրին դեռ կանդրադառնանք, այժմ կրկին վերադառնանք Քաջազնունու քաղաքական գործնեությանը այդ բախտորոշ ու իր համար չափազանց պատասխանատու ժամանակաշրջանում։ 1917 թվականին Հովհաննես Քաջազնունին ընտրվում է Հայոց ազգային խորհրդի, իսկ 1918 թվականի փետրվարից Անդրկովկասյան սեյմի անդամ։ Անդրկովկասի դեմոկրատական ֆեդերատիվ հանրապետության կառավարության կազմում Քաջազնունին զբաղեցնում էր խնամատարության նախարարի պաշտոնը։ Անդրկովկասի քաղաքական շրջանակներում նա ընդունված քաղաքական գործիչ էր։ Սեյմի պատվիրակության կազմում Քաջազնունին մասնակցում է Տրապիզոնի եւ Բաթումի բանակցություններին։ 1918 թվականի մայիսի վերջերին Անդրկովկասի ամբողջության լուսարումից հետո, երբ վրացիներն ու թաթարները փաստորեն հայերին մենակ թողեցին թուրքական ագրեսիայի դեմ, հայկական պատվիրակությունը, որի կազմում էր նաեւ Հովհաննես Քաջազնունին, ստիպված եղավ հունիսի 4-ին ծանր պայմաններով ստորագրել Անկախ Հայաստանի առաջին միջպետական պայմանագիրը։
Ծանր ապրումներով հայ պատվիրակները հետ վերադարձան Բաթումից։ Քաջատունին լավ էր հասկանում, որ կենսունակ պետություն ստեղծելու համար 12000 քառակուսի կիլոմետր տարածքը առանց ծով ելք ունենալու չափազանց փոքր է, բայց այլ տարբերակ չկար։ Ինչպես Արամ Մանուկյանը կասեր, մենակ ենք եւ պետք է ապավինենք միայն մեր ուժերին։ Մնում էր տոկալ ու սպասել աշխարհակահաղական նոր զարգացումներին։ Պատերազմի ավարտին, որն իսկապես եղավ վճռորոշ Հայաստանի սահմանների ընդլայնման առումով, իսկ մինչ այդ հայ գործիչները եւ նրանց մեջ Հովանես Քաջազնունին պետք է մտածեին Հայաստանի անկախ հանրապետության փոքր տարածքում հայության վերջին բեկորների փրկության մասին։ Հայոց պետականության վերածնունդն արդեն կատարված իրողություն էր, թող որ փոքր տարածքի վրա անհերանկար ու առաջին հայացքի ճանապարհ, բայց կատարվել էր մի բան, որը 5 դար երազել էին հայության սերունդները։ Ազատն Աստված արարատյան աշխարհում կենթանություն էր պարգևել հայոց հողանյութին վածքին, մնում էր տեր դառնալ, մնում էր հավատալ, մնում էր սևերես չլինել ժողովրդի առաջ։ Այդ գերագույն պատասխանատվության կրողն էր իր պաշտոնը լինելու հենց ինքը՝ Տոհմիկ Էրզրումցի, ամբասիր հայ, հուսյալ մտավորական ու չափավոր հայացքների տեր քաղաքական գործիչ Հովանես Քաջազունին։ Թիֆլիսի հայ քաղաքական միտքը իր ժողովներում որպես Հայաստանի վարչապետի պաշտոնի ամենահարմար թեկնածու տեսավ նրան։ Ընթուված եւ հարգված անձնավորություններ ոչ միայն դաշնակցության շարքերում եւ նաեւ հայկական մյուս կուսակցությունների շրջանում, այլեւ հարևան ժողովուրդների ղեկավար շրջանակներում եւ ադրբեջանցիների եւ վրացիների եւ նաեւ թուրքերի շրջանում։ Պատահական չէ, որ ինքը մասնակցել էր նաև Տրապիզոնի և Բաթումի բանակցություններին և հավասարակշիռ գործչի համարում ուներ։ Քաջազունին գիտեր, որ հեշտ չէր լինելու, բայց եւ գիտեր, որ ճակատագրական սխալներ թույլ տալու իրավունք չունեն ոչ ինքը, ոչ իր կողքին կանգնածները։ Ամենակարևոր ու սկզբունքային հարցերում նա եղավ ու մնաց անդրդվելի, բայց միշտ անկեղծ, շիտակ ու պարզ։ Հայ քաղաքական բոլոր ուժերին կառավարության մեջ միավորելու նրա ջանքերն անցան ապարդյուն։ Կոալիցիան սկզբունքով կառավարություն կազմել հնարավոր չեղավ, բոլորն իր նման ազնիվ ու անանձնական չէին դեպի հայրենիքն ունեցած սիրո մեջ։ Վճռվեց կառավարություն կազմել անհատական սկզբունքով, սակայն Քաջազնունին հայտարարեց, որ կառավարության վերջնական կազմը կհայտարարի Երևանում։ Ինչու այդպես որոշեց Հայաստանի վարչապետը։ Հուլիսի 13-ին վերջնականապես որոշվեց Երևան տեղափոխվել և այստեղ իսկապես չափազանց մեծ էր Հովանես Քաջազնունու դերակատարությունը, որտեղ Քաջազնունին, երբ որ Հայոց ազգային խորհրդի հուլիսի 12-ի նիստում որոշում ընդունվեց ժամանակ չտեղափոխվել Երևան, Քաջազնունին հաջորդ օրը ներկասեց իր հրաժարականը։ Եվ միայն հուլիսի 12-ի այդ նիստի որոշումից հետո, երբ որ Հայոց ազգային խորհրդը հստակ որոշում կայացրեց հուլիսի 16-ին տեղափոխվել Երևան, Քաջազնունին հետ վերցրեց իր հրաժարականը։ 1915 թվականի օգոստոսի 3-ին Հայաստանի խորհրդի երկրորդ նիստում լսվեց վարչապետ Քաջազնունու կառավարության հայտագիրը։ Իրավի նրա կառավարությունը բաժին էր հասել տխուր ժառանգություն, 10-12000 քառակուսի կիլոմետր կիսալեռնաստան և տնտեսապես քայքայված ու կազմալուծված մի երկրամաս, 1 միլիոնի հասնող բազմազգ բնակչությամբ, որից շուրջ 300000-ը գաղթականներ։ Բացառիկ ծանր պայմանների մեջ է գործի անցել իմ կառավարությունը։ Նա կոչված է իրականացնելու գործադիր իշխանություն մի պետության մեջ, որ դեռ նոր է ծնունդ առել և տակավին դուրս չի եկել իր կազմակերպման առաջին շրջանից։ Կառավարությունը չունի ոչ մի հենարան անցյալում, նա չի հաջորդում նախկին կառավարությանը, շարունակելու արդեն ընթացքի դրած պետական աշխատանքը։ Նա հարկադրված է սկսելու ամեն բան սկզբից։ Անձև քաոսի և ավերակների կույտից նա պետք է ստեղծի կենսունակ և աշխատունակ մարմին։ Այս բացառիկ դրությունը նախորոշում է արդեն կառավարության բնույթը։ Նա չի կարող ձգտել բազմակողմանի ու լրիվ գործունեության, չի կարող ունենալ լայն ծրագիր և սահմանափակվելու է ամենաանհրաժեշտ ու միանգամայն անհետաձգելի խնդիրներով։ Քաջազնունին իրատես քաղաքական գործիչ էր և լավ էր հասկանում, որ կառավարության ծրագիրը պետք է լինի իրապաշտական, քայլերը կշռադատված ու հստակ, ուտոպիական ծրագրերի ու շռայլ խոստումների ժամանակը չէ։ Ամենակարևորը պետք էր փրկել անտուն ու սովյալ բնակչությանը, հազարավոր որբերին ու գաղթականներին։
Պակաս կարիքավոր չէին ինքն ու իր կառավարության անդամները։ 1918-19 թվականների ձմեռն ամենասարսափելին էր։ Ագնացող սովն ու համաճարակները ամեն օր խլում էին թանկագին կյանքեր։ Հծավոր տիպով վարակվեցին ու մահացան բազում պաշտոնյաներ՝ Սարգիս Օհանջանյան, Արամ Մանուկյան, Մինաս Բերբերյան, հատկապես ծանր էր Արամի կորուստը, ով Քաջազնու կառավարության ամենաազդեցիկ ու հեղինակավոր դեմքն էր։ Տիպով վարակվել էր նաև ինքը Քաջազնուին, բայց բարեբախտաբար կարողացավ հաղթահարել հիվանդությունը։ Հայաստանում այդ օրերին տիրող իրավիճակի, կառավարության կազմի անելիքների ու իր անձնական ապրումների մասին կարդում ենք 1919 թվականին Սիրելի կնոջը գրած նամակում։ Հիշում եմ հրաչային, Արամին, ապա հիշում եմ, ոչ, չեմ հիշում, այլ աչքերիս առաջ տեսնում եմ այն ժողովուրդը, այն 100 հազարավոր մարդիկ, որոնց կառավարելը ինձ է վիճակված։ Հիշում եմ, մտածում եւ խելագարվում եմ ցավից ու կսկիցից։ Չգիտեմ, արդյոք երբևիցե որևէ ժողովուրդ եղել է այն օրհասական, այն անելանելի կացության մեջ, որ ապրում է այսօր հայ ժողովուրդը։ Մեր հանրապետության սահմաններում ժողովուրդը հասել է ծայրաստիճան դժվարության։ Ժողովուրդը հոգեվարքի մեջ է։ Որքան էլ թույլ, հոգնած ու անընդունակ եմ ես, այնուամենայնիվ այսօր ես միակ մարդն եմ, որ կարող է կազմի եւ պահպանի մի կառավարություն։ Եթե ես չլինեմ, ամեն բան կքանդվի։ Եթե այդ վախը չունենայի, ոչ մի ոպե չէի մնա տեղս։ Հասկանում ես արդյոք, որ քաշելով ինձ վրա դրած անասելի ծանր լուծը, ես ամենամեծ անձնազոհությունն եմ անում։ Պարտականության զգացմունքը եւ մեծ սերը դեպի վերածնվող հայրենիքը եւ հայ ժողովուրդը, ահա թե ինչն է պահում ինձ իմ տեղը։ Որքան երջանիկ կլինեմ այն օրը, որ հանգիստ խղճով կարողանամ քաշվել մի անկյուն, նվիրվել իմ համեստ գործին եւ իբրև շարքային, իբրև մեկը հազարներից իմ փոքրիկ գործը կատարել նույն հայրենիքի համար։ Լինում են ժամեր, երբ ուզում եմ բղավել, այլևս չեմ կարող, բայց իսկույն սթափվում եմ։ Իրավունք չունեմ տկար եւ հիվանդ լինելու, ես իրավունք չունեմ հանգստանալու, ես պետք է դիմանամ, ահա թե ինչ եմ ասում ինձ ամեն օր, ամեն ժամ, պետք է դիմանամ, ինչպես դիմանում է այս մեռնող ժողովուրդը։ Մի մեծ լույս հավատ կա հոգուս խորքում մեղված, որ արշալույսը մոտ է։ Պետք է միայն դիմանալ, պետք է հավաքել ուժերի ամբողջ մնացորդը, պետք է վերջին ճիքը անել և ոտքերի վրա կանգնած մնալ։ Թեկուզ 10,000 մարդ կոտորվի, ես էլ նրանց հետ, բայց գոնե նրանք, որոնք ողջ կմնան, մի օր տեսնեն, ազատ շունչ քաշեն, մարդավայել կյանքով ապրեն։ Եվ այդ կլինի, այդ մոտ է լինելու։ Ծանր վիճակում գտնվող բնակչությանը սովի ճիրաններից փրկելու կամ գոնե վիճակը թեթևացնելու նպատակով Հովհաննես Քաջազնուին վճռում է մեկնել Եվրոպա եւ ԱՄՆ օգնություն բերելու ակնկալիքով։ 1919 թվականի գարնանը նա բռնում է արտասահմանի ճամփան։ Հովհաննես Քաջազնունու այցը արդեն տեղի հայկական կազմակերպությունները նախապատրաստել էին, հատկապես հայաբական դաշնակցության տեղական կոմիտեները նախապատրաստել էին այդ այցը եւ արդեն հանգանակություն այնտեղ սկսվել էր եւ 1919 թվականի առաջին ամիսներին ակտիվորեն այդ գործունեությունը տվեց իր պտուղները եւ զգալի քանակությամբ գումար հավաքվեց, ընդ որում մի մասը հացահատիկի տեսքով, մի մասը ուղղակի դրամական միջոցների, մի մասը հագուստի, բայց մինչ այդ կուզեմ ասել, թե որքան ազնվագույն անձնավորություն էր Հովհաննես Քաջազնունին իր ազգանվանը համահունչ տարբերակով, երբ որ բնականաբար Թիֆլիսում նա պետք է այցելեր հայկական ներկայացություն, այն ժամանակ մեր ներկայացիչը Արշակ Ջամալյանն էր, եւ զրույցի ժամանակ, երբ որ պարզվում է, որ վարչապետը այցելել է Թիֆլիս սովորական կոստյումով առանց վերարկուի, դա շատ ծանր տպավորություն է թողնում Արշակ Ջամալյանի վրա եւ նա որոշում է ներկայացության սուղ միջոցներից գնել մի վերարկու եւ նվիրել վարչապետին։ Եվ շուկայից վերցնելով բերում, փորձում է նվիրել վարչապետին, հարցնում է, թե որտեղից այս գումարները, եւ երբ իմանում է, որ դա ներկայացության գումարներն են, խիստ վրդովվում է եւ նորից գնում է Թիֆլիսի շուկաներից մեկը, վաճառում այնտեղ վերարկուն, ընդ որում ավելի էժան գնով, որտեղ հապշտապ պետք էր այն վաճառել, եւ տարբերությունը իր գրպանում ունեցած գումարի հաշվին փակելով բերում եւ մուծում է ներկայացությանը։ Հովհաննես Քաջազնունին, որը որ մինչ այդ պետք է 18 թվականի մայիս ամսին կորցնել իր զավակին, մայիսյան հերոսամարտերի ժամանակ Հայաստանի Առաջին Հանրապետության ղեկավարությանը նման գործելակերպը հատուկ էր։
Հաջազդունին մեծ աշխատանք կատարեց Եվրոպայում եւ ԱՄՆ-ում եղած ժամանակ։ Սկսվեց Հայաստան-Արաքել ամերիկյան օգնությունը, երկրի դրությունը փոքրինչ բարելավվեց։ 1919 թվականի աշնանը սովն արդեն հաղթահարված էր։ Նույն թվականի օգոստոսին, որպես վարչապետ, նա վայրդրեց լիազորությունները եւ իրեն փոխարինած Ալեքսանդր Խատիսյանը դարձավ Հայաստանի երկրորդ վարչապետ։ Սակայն Քաջազդունու սիրտն ու հոգին Հայաստանում էր։ Նա ցանկանում էր օր առաջ վերադառնալ հայրենիք, լինել իր ժողովրդի կողքին։ 1920 թվականի ամռանը Թիֆլիսում գտնվող հարազատներին նա գրում է. Այսօր տեղեկություն ստացած, թե կառավարությունն ինձ նշանակել է դեսպան Կոնստանտնապոլսում, բայց ես այդ պաշտոնը չեմ ընդունում։ Իմ նպատակն է օր առաջ հասնել Երևան, հաշիվ տալ կառավարությանն իմ երկարատև ճամփորդության մասին եւ ավան մտնել բանակ, իբրև կամավոր զինվոր։ Ամենամեծ բաղձանքս է անձամբ ու ֆիզիկապես մասնակից լինել կռիվների, մեր հերոս զինվորների կողքին կանգնած, նրանց հետ միասին պաշտպանել հայրենիքի անկախությունը եւ եթե բախտ ունենայի, մեռնել պատերազմի դաշտում, եւ դա ամենալավ մահն է, որ կարող էիք ցանկանալ ձեր հայրիկի համար, որ արդեն բավականին ծերացել է ու բավականին օգնել այս կյանքից։ 1920 թվականի աշնանը, երբ որ սկսվել էր թուրք-հայկական պատերազմը եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրաժարական տվեց նոյեմբերի 23-ին, Համողանջանյանի կառավարությունը ստեղծեց նոր կառավարություն Սիմոն Վրացյանի գլխավորությամբ, այս ժամանակ նաեւ փոխվեց երկրի խորհրդարանի նախագահը եւ խորհրդարանի նախագահ ընտրվեց Հովհաննես Քաջազդունին։ Ըստ էության Հովհաննես Քաջազդունն էր վստահված նաեւ այս ծանրը պահին ղեկավարելու երկրի խորհրդարանը եւ ապահովել երկրի անցնցում, իշխանության փոխանցումը, ինչպես ցույց տվեց դեպքերի հետագա ընթացքը, ապահովել դեպքի իշխանության անցնցում անցումը դաշնակցումից բոլշևիկներին։ Այն որ Հայաստանում խորհրդանացումը տեղ ունեցավ խաղաղ, առանց քաղաքացիական ավելորդ բախումների, պայմանավորված է նաև Քաջազդունու հավասարակշիռ գործնեությամբ, որովհետև Հովհաննես Քաջազդունի, Դրաստամատ Կանայան և ուրիշներ հակված էին ավելի մեղմ տեսակետի և նրանք կարծում էին, որ իրերի դրությունը բավականին փոխված է, խորհրդային Ռուսաստանը արդեն գտնվում է Անդրկովկասում և ավելորդ կորուստներից, ժողովրդին ավելորդ զրկանքներից և զորից փրկելու համար պետք է իշխանությունը փոխանցել բոլշևիկների, պայմանով որ ապահովի Հայաստանի անկախությունը, բոլշևիկները երաշխավորեն Հայաստանի անկախությունը, ինչը որ հետագայում բնականաբար բոլշևիկների կողմից չարգվեց։ Խորհրդայնացումից անմիջապես հետո 1920 թվականի դեկտեմբերի սկզբին Քաջազդունին նշանակվում է խճուղային բաժնի պետի տեղակալ և աշխատում մինչև 1920 թվականի փետրվարի սկիզբը, մինչև իր ձերբակալություն։ Արտակարգ հանձնաժողովի կողմից ձերբակալվում և բանտ են նետվում նաև Հայաստանի Հանրապետության այլ երևելի գործիչներ, ինչպես Լևոն Շանթը, Նիկոլ Աղբալյանը, անվանի զինվորականներ, պետական և կուսակցական այլ գործիչներ։ Ավաղ նրանցից շատերը կացնահարվելով իրենց մահկանացուն կնքեցին այդ սպանդանոցում, իսկ որոշները 1921 թվականի փետրվարյան ապստամբության շնորհիվ հրաշքով փրկվեցին։ Փրկվածների մեջ էր նաև Հովհաննես Քաջազդունին։ Ապստամբության պարտությունից հետո հալածանքներից խուսափելու համար նա լքեց հայրենիքի սահմանները։ Ի վերջո Քաջազդունին հաստատվում է Բուխարեստում, հեռու հայրենիքից ու հարազատներից։ Այստեղ նա տրվում է խոհերին, վերլուծում անցած գնացածը, անում նոր եզրահանգումներ Հայաստանի, հայության ու դաշնակցության հետագա ճակատագրի վերաբերյալ։ Հատկապես վերջինի հարցում նրա հայացքներում կատարվում է կտրուկ փոփոխություն։ 1923 թվականին նա հրավիրվում է դաշնակցության Վիեննայի խորհրդաժողովին, սակայն չի մասնակցում։ Փոխարենը ժողովի քննությանն է ուղարկում ընդարձակ մի զեկույց։ Այն հետագայում լույս են ծայվում առանձին գրքույկով, դաշնակցությունն անելիք չունի այլևս վերտառությամբ։ Ինչ էր պատահել, ինչով էր պայմանավորված նրա քաղաքական հայացքների նման կտրուկ ու անսպասելի փոփոխությունը։ Ինչու էր այժմ դեմ դուրս եկել անգամ այն որոշումներին, որոնք նաև իր անմիջական մասնակցությամբ էին կայացվել ու որոշել անցյալի դեպքերի ընթացքը։ Ինչու նա հեռացավ դաշնակցությունից։ Հանուն ճշմարտության սրանք ուսումնասիրման արժանի հարցեր են, մանավանդ որ նախկինում և նույնիսկ մեր օրերում անհարքի շարքման շատ են ենթարկվել։ 21 թվականին, երբ խորհրդային Ռուսաստանում հայտարարվեց նոր տնտեսական քաղաքականության ասնելու մասին, ՆԵՊ-ի մասին,
որը որ ընդհանրում էր պետական կապիտալիզմ ըստ էության։ Սա յուրատեսակ ազդակ եղավ ռուս քաղաքական վտարանդության մոտ, կապիտալիստ վտարանների մոտ, որ փաստորեն կապիտալիստական կարգերի յուրովի վերականգնումը տեղի ունեցավ Խորհրդային Ռուսաստանում եւ կարելի է վերադառնալ Խորհրդային Ռուսաստանը շարունակել իր գործունեությունը որպես կապիտալիստների պետական մոնոպոլ դիրքերի օգտագործման բնականաբար։ Եվ այս առաջին հայացքից տնտեսական բաղադրիչներ բառնակող շարժումը իրականում քաղաքական շարժում է, որը ենթադրում է քաղաքական վտարանության վերադարձ խորհրդային տարածք։ Եվ այս սմենավերխականությունը ազդեցություն ունեցավ նաև հայ քաղաքական վտարանների մոտ, եւ առաջին գլխավոր կարգավորող ներկայացուցիչը Հովհաննես Քաջազնունն էր։ Նա նույնիսկ ռոմանտիկ հույսերն էր, որ կարելի է համագործակցել խորհրդային իշխանության հետ, նույնիսկ վերականգնվել խորհրդային Հայաստանում եւ դառնալ անդիմադիր կուսակցություն, անգամ կոալիցիա ձևավորվել, ուրեմն բոլշևիկների կոմունիստական կուսակցության։ Սա է նրա համոզմունքը։ Եվ 22 թվականին մայիս-հունիսին նա Պոլսի ճակատամարտում, այն ժամանակ դեռ Պոլիսը թուրքերը չէին վերազավթել քեմալականները, նա մի ընդարձակ հոդվածաշար է տպագրում 6 մասից, որտեղ ներկայացնում է դաշնակցության նոր քաղաքական ուղեկցի իր պատկերացումը, որն է լինելու մեր անելիք այդ մտարապես վերտարության 6 մասից բաղկացած, որտեղ նա ընդունում է դաշնակցության հետագա քաղաքականություն շարունակելու անհրաժեշտությունը եւ տալիս որոշակի ուղեկից, միգուցե մի քիչ ավելի ծայրահեղ ուղեկից, որը կուսակցության գծից մի քիչ ավելի պրոխորհրդային էր, մի փոքր, բայց ելույթ ունեմ որպես դաշնակցական, որպես մտահոգ նոր իրավիճակով եւ իրավիճակի պայմաններում կուսակցության ուղեկիցը փոխելու անհրաժեշտությամբ, դա բնական է։ Բայց ահա դրանից 6-7 ամիս է անցնում, հանկարծ հայտնվում է նրա հայտնի այդ բրոշյուրը, որը խորհրդային քարոշություն դարձնում է դրոշակ եւ օգտագործում արդեն 70 տարի է եւ ավել է դաշնակցության դեմ։ Այդ հայտնի բրոշյուրը դաշնակցությունն անելիք չունի, որում հետագայում սովետները մի քանի տեղ տպագրում են դաշնակցությունը այլև անելիք չունի, այլևս բառ ավելացնելով, այո, մի քիչ զարդարելով, եւ այստեղ փաստորեն մի քանի ամսում Քաջազնունի դիրքորոշումը շրջադարձ է։ Նա գրում է, որ ընդհանրապես դաշնակցություն անելիք չի, պետք է լուծարվի եւ դուրս գա հայ իրականության, հայ քաղաքական կյանքից։ Քաջազնու դաշնակցությունն անելիք չունի, այլևս աշխատությունը բնականաբար միանգամից իր վրա սևերեց մեծ ուշադրություն թե խորհրդային երկրում եւ թե հայկական սփյուռքում։ Նախկին կուսակից ընկերներից մի քանիսը, ովքեր նրա հետ եղել էին Հայաստանի առաջին պետական այրերը եւ վարել երկրի ղեկը, սկսեցին պատասխան հոդվածներ գրել Քաջազնու աշխատությանը, պատասխանելով նրանում ներկայացված մոտեցումներին ու մեկնաբանություններին։ Այդ միտեսակ հերակա երկխոսություն բանավեճը այսօր մեծապես օգնում է մեզ ժամանակի հեռվից ճիշտ գնահատել 100 տարի առաջ կատարվածը, լավ պատկերացում կազմել օրվա հրամայական խնդիրների ու քաղաքական անցուդարձերի մասին, արժևորել եղածն ու չեղածը։ Այս առումով թե Քաջազնունու աշխատությունը եւ թե դրան դեմ գրված պատասխանները Սիմոն Վրացյանի, Արշակ Ջամալյանի, Ռուբեն Դարփինյանի եւ Վահան Նավասարդյանի կողմից ունեն պատմագիտական արժեք։ Պակաս արժեքավոր չեն Հովհաննես Քաջազնունու գրված աշխատությունները, թե անցյալի վերարժևորման իմաստով, թե ապագայում դաշնակցության ունեցած անելիքի իմաստով։ Օրինակ, բերեմ մեկ օրինակ Հայաստանի անկախության վերաբերյալ։ Հովհաննես Քաջազնունը իր աշխատության մեջ գրում է, որ Հայաստանի անկախությունը այլևս արդիական չէ, Հայաստանը խորհրդային երկիր է եւ ավելի շատ խորհրդային երկիր լինելու կարիքը մենք ունենք, քան թե Ռուսաստանը։ Այսինքն ավելի շատ մենք ենք ուզում, որ Հայաստանը լինի խորհրդային, քան թե Ռուսաստանը ուզում, որ Հայաստանը լինի խորհրդային։ Վահան Նավասարդյանը հիմնավորում է, որ ոչ, անկախություն դա գերագույն արժեք է, մեր ժողովրդի ամբողջ պատմությունը ըստ էության անկախության համար մտված պայքարի պատմություն է եւ այդպես պետք է լինի։ Եվ այնպես չի, որ Հայաստանի խորհրդային կարգավիճակը ձեռնտու է պետք է միայն Հայաստանին։ Հայաստանի խորհրդային կարգավիճակը նախ եւ առաջ հիմնավորում է Վահան Նավասարդյան, որ պետք է խորհրդային Ռուսաստանին իր ազդեցությունը Անդրկովկասում ուժեղ պահելու համար։ Անկախության մասին հետաքրքիր նույն Վահան Նավասարդյանը հետաքրքիր հիմնավորում է տալիս, որ անկախության գաղափարը վառ պահելով
Պաստորը մենք կարողացանք Սփյուռքում այդ գաղափարի շուրջ համախմբել ամբողջ նոր կազմավորվող Սփյուռքահայությանը։ Այդ գաղափարը մոտիվացիա էր, որ չձուլվեին։ Նախ ձուլումից էր փրկվում երիտասարդ սերունդը, որովհետև երազ կար անկախ հայրենիք վերադառնալու։ Դաշնակցությունը անելիք չունի այլևս աշխատությունը խորհրդային իշխանությունների համար դաշնակցության դեմ տարվող քարոշչության կարևոր փաստաթուղթը դարձավ։ Եվ այսօր արդեն հարց է հնչում. արդյոք Հովհաննես Քաջազնունին, ով երազում էր ապրել ու աշխատել իր հայրենիքում, մասնակցել իր երկրի վերաշինման գործին, լինելով թեկուս հասարակ մի բանվոր, չէր գրել այդ գործը որպես անցաթուղթ հայրենիք վերադառնալու համար։ Մանավանդ, որ պարկեշտ ու ազնիվ մարդ լինելով հավատում էր նաև բոլշևիկների խոստումների։ Գալիս է Խորհրդային Հայաստան, և Խորհրդային Հայաստանը թերթ առաջին հոդվածը, որ գրում է իր մասին, գրում է, այսօր Երևանը ժամանել դաշնակցությունը անելիք չունի գրքի հեղինակ, Քաջազնուն, չեն ասում, այդ մարդահայտնի քաղաքական գործիչ ա եղել, վարչապետ, այդ գրքի հեղինակ։ Ինչու՞, այդ շրջանում խորհրդային մարմինները, արտասահմանում աշխատող, մի քանի տասնյակ այդպիսի դեպքերի հետ աշխատել են, հատ-հատ, խոստումներ են տվել, օգտագործել են նրանց հարազատների գործոնը, դա Գերասիմներ է եղել, Աթաջանյան, Խաջազնուիներ է եղել, հյուսներ, նրանց խոստումներ են տվել, հրավիրել են Հայաստան, և իսկ Հայաստանում եղածներին օգտագործել են նույն թվականի, այն նույն 23 թվականի, երբ որ լույս տեսավ այդ գիրքը, երկրորդ կեսին, նոյեմբերին տեղի ունեցած այդ հայտնի ինքնիշխան լիկվիդացիայի համագումարի համար, այսինքն ելույթ ենք ունենում, դատապարտում ենք կուսակցություն և հայտարարում ենք ցրած լիկվիդացած, նույնիսկ արտասահմանում փորձեցին այդպիսի բեմականացում անել, բայց այդտեղ չստացվեց։ Այսինքն Քաջազնունին և մյուսի Գերասիմը և մյուսները պետք էին այդ ներկայացման, այդ պրոցեսի համար, և դրա համար նրան խոստումներ են տվել։ 1925 թվականին Հովհաննես Քաջազնունին Թիֆլիսում գտնվող իր ընտանիքի հետ հաստատվեց Երևանում և սկսեց համեստ աշխատանքով ու սովորական պաշտոններ վարելով ապրել հայրենիքում։ Սակայն մինչ խորհրդային Հայաստանում ապրած տարիներին անդրադառնալը, նշենք, որ արտասահմանում նա գրել է նաև ուշադրության արժանի երկու այլ գործեր. «Բացնամակ Զեթին», «Թուրքիա թե Ռուսիա» և «Ազգ և հայրենիք աշխատությունը»։ Երկուսն էլ չափազանց կարևոր և քաղաքագիտական արժեք ունեցող աշխատանքներ են, որ իրենց արդիականությունը չեն կորցրել առ այսօր։ Պարզապես դրանց վերլուծությունը մեկ հաղորդման մեջ անհնար է տալ։ Միայն նշենք, որ «Ազգ և հայրենիք» աշխատությունը թարգմանվելու դեպքում կարող է իր արժանի տեղը զբաղեցնել նաև համաշխարհային քաղաքագիտական գրականության շարքում։ Խորհրդային Հայաստան գալով Հովհաննես Քաջազնունին ներդրեց իր գիտելիքներն ու փորձը երկրի վերաշինման գործին։ Սկզբում աշխատում էր սովորական մի արհեստանոցում, ապա ընդգրկվեց Երևանի պետական համալսարանի նորաբաց տեխնիկական ֆակուլտետում, կրթելով բուհի ճարտարագետների և շինարարների առաջին սերնդին։ 1930 թվականին նա ստանում է պրոֆեսորի կոչում և դառնում պետպլանին կից խորհրդի անդամ, որը գլխավորում էր Ալեքսանդր Թամանյանը։ Հաջազունին նախագծեց բազում շենքեր, մասնակցեց նաև օպերայի և բալետի շենքի մրցույթին, որի նախագիծը ցավոք չի պահպանվել։ 1926 թվականի Գյումրու երկրաշարժից հետո նախագծեց բնակելի շենքեր։ Ավասիկ Գյումրու հրապարակին կից գեղեցիկ այս շենքը, այն դիմացավ անգամ 88-ի ավերիչ երկրաշարժի ցնցումներին։ Հրաչյա Աչարյանի և այլ գիտնականների հետ Հովհաննես Քաջազնունին ստեղծեց նաև շինարական տերմինների ռուս-հայերեն բառարան։ Սակայն ալեզարդ մտավորականն ու իր երկրի անխոնջ մշակը ամենօրյա ուշադրության ու հսկողության տակ էր, և 1937 թվականին թակեցին նաև նրա տան դուռը։ Նրան չեկան հետևում էր, ամեն մի քայլին հետևում էր, և նույնիսկ որդուն հանձնարարել են կոմիտական, որպես կոմիտական հանձնարարություն, գրել թե իրենց տանը Քաջազնունին ում հետ հանդիպեց և ինչ խոսաց։ Եվ 37 թվականի արդեն դեկտեմբերի 5-ին, երբ որ գնդակահարության որոշում են, ընդհանրապես մի անգամ հարցակննել են, ոչինչ չեն կարողացել գտնել։ Դեկտեմբերի 5-ին 37 թվականի, երբ որ գնդակահարության որոշում են ընդունում, միակ հիմնավորումը եղել է այն, որ նրա որդին ահա այդպիսի մատնություն է արել, և ինքը դաշնակ է, եղել է Հայաստանի վարչապետ։ Ուրիշ ոչինչ չունեն, բայց այդ նույն վարչապետին իրենք էին համաձայնվել, իրենք էին կանչել, փաստորեն թույլ տվություն տվել էին, որ մտնի այս երկիր, այն մարդը եկել էր և քաղաքականությամբ չէր զբաղվում, ու միակ փաստարկը մնում էր այդ որդու մատնագիրը։
Որտեղ մանր խոսակցություններ էին, որ կուլակներին ինչի՞ն էս քան շատ հետապնդում, դե նրանք աշխատող գյուղացի, այդպիսի մանր մուներ ընտանի եկան խոսակցություններ թե սեղանի շուրջ, այդ դրա հիմա վրա գնդակարության որոշում ենք արձել, բայց չի կատար չհասել, որտեղ արդեն ծանր հիվանդ էր, եւ հունվարի 15-ին մահացել է ուրեմն թոքերի բորբոքումից բանտուկ 38 թվականին, կան խոսակցություններ, որ նույնիսկ տանջել են, այդ լույսեն ուժեղ բաց թողել, բան միացրել եւ ուրացրել են, այդպիսի խոսակցություններ կան, որոնք հիմքի զուր չեն։ Իր ողջ կյանքը նվիրելով Հայաստանին ու հայությանը, ապրելով ազնվագույն մի կյանք, Հովհաննես Քաջազնունին իր հայրենիքում գերեզման ունենալու բախտին անգամ չարժանացավ։ Դուստրը Մարգարիտան Երևանի քաղաքային գերեզմանոցում հետագայում կանգնեցրեց խորհրդանշական մի խաչքար, որի տակ չկա նրա Հայաստանի Հանրապետության հիմնադիր այր Հովհաննես Քաջազնունու աչյունը։ Իդեպ, որպես հայր նա դժբախտ էր, իր կենդանության օր օգտեսավ իր երկու որդիների մահը, Արամը զովեց Զանգիբասարի կռիվներում, Աշոտը Չանախչի գյուղի մոտ մղված մարտերում։ Նրա ու իր ընտանիքի կյանքը կյանք էր հանուն Հայաստանի։ Հայաստանին այդքան նվիրված ու բոլորովին անմեղ Հովհաննես Քաջազնունին չարտարացվեց անգամ խորհրդային ձնհալի տարիներին։ Նրա արդարացման որոշումը կայացրել է անկախ Հայաստանի դատախազությունը 1992 թվականի դեկտեմբերի 12-ին։ Պատմում են, որ իր եղերական մահից ամիսներ առաջ 1937 թվականի մայիսի 28-ին Քաջազնունին վերցրել է մի շիշ օղի և միայնակ հրազդանի ձորում նշել Հանրապետության տարեդարձը, իր ստեղծած Հանրապետության։ Նա վստահ էր, որ մի օր գալու է այն օրը, երբ մայիսի 28-ը պիտի դառնա համազգային տոն։ Իզուր չէր ասել ժամանակին։ Մայիսի 28-ը մեր պատմության ամենամեծ տոնն է, հեռու չէ այն օրը, երբ մայիսի 28-ը տոնվելու է իբրև համազգային անհերքելի ամենամեծ տոն և ամեն հայ երկյուղացորեն խոնարհվելու է այդ տոնի առջև։ Խոնարհվենք Քաջազնունու մեծության առջև և լինենք արժանի մեր բոլոր մայիս 28-երին։